Որնակ ջերի հարցը բարձրացրել է առաջինը, երկրորդը նորացեցինք այդ ինտերնետի հարցը, շուտ կանչալ ինտերնետ բաղադրում ուզենք ինտերնետ չինպես է։ Ամենամիս լարվածում կոպեկ են գուկո ենտանիքի վրա գուկա, բայց ոչ մուսերը յաշիկ ենք տեսել, ոչ մուսերի մաշնա ենք տեսել, որ գամ մեր գեղենտանի։ Ներկայի գյուղի մեզ շրջանից շատ հեռու, ուշադրություն դարձնող չկա, ասեմ, շատ անգամ ինչ-որ ասեմ, ձեր գյուղը փոքր գյուղ է, ձեր փողին ինչ կարող պետք է հատկացնենք, այդ հատկացնելը ոչ մի բան չի նշանակի։ Ճանապարհները շատ վատ են մեր պայմաններում, նոր տարում ինչ-որ նոր տարը կեն մի ճանապարհ մի ձև, դրանց հետո փակում է ճանապարհները սառույցի վրա այս լիում։ Սառույցի վրա այս մի կերպ երկում է կապացնի, շատ վտանգավոր է, բայց դեռ ձև չկա։ Ախրել են ձևի, որ ամսական կարավարը երկու անգամ բացեն, եթե զանգի դեպքում։ Զանգի դեպքում ճանապարհները փակել, մեքենայ մնացել, դեպք է պատահել, այդ ձևին կամ բանա։ Բայց ավելի լավ կնիշ, ավելի շատ ուշադրություն դարձնի։ Սկորին գալիս, ինչի ասում ես, թե ճանապարհներս մեկ հիվանդին բերեք, իծե հիվանդի վիճակի չէ ոչ թե։ Գազի խնդիրն է, սագյուղերում գազ կա, մեր մոտ չկա։ Գյուղացին եթե գազ չունենա, ինչ է, վարելիքը կարող է այս պայմաններում դատում, տեսնում եք իշկան ցուրտ է, իշկան կարող է պայտով ատարով է տակասետումը։ Պարները շատ դրվար է, մեր մոտ աշխատում են բարձր մեքենաներ, հիմա հանել են տեղած մոտերը, հետի կսենք, մեր մոտ 10 սորգանացին եկան, նորից են, ինչ որ սարքել են տեղած մոտերը, հիմա նորից սարքեն, ամեն սարքել են 1000 լարի փող է։ Հիմնական հանասապահությունն է, խոտը արոտավայրը շատ առաջնային է նաև մեր գյուղի համար, որովհետև մեր գյուղը ընդամենը ունի 160 թե 170 հեկտար արոտավայր, ընդհանուր գյուղում չկան 250 գրոհի անասուն ունենք, ովերը այսինքն, ոչ խարջ չկա գյուղում, բայց քիչ արոտավայրը, շատ քիչ է, այստեղ նույն հարևան սահմանակից, այսինքն ունենք մեր արոտին, Աղյալագիտուլի կան գյուղ է սկե հայնավիր, եթե իրանցովերին են վերցնում գարունը, հարոր հեկտար։ Հարոր հեկտար։